Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այո, գործի վերաբերյալ նախ, ինչպես անցյալ անգամ հայտարարեցի, ուզում եմ իմ ամբողջ հուսախաբությունը եւ հիասթափությունը հայտնել, որ գնահատական եմ տալու, որ ինձ թվում է մեր իրավապահ համակարգի ներկայացուցիչները պատշաճ կերպով չեն կարողանում կազմակերպել բոլորի ներկայությունը այս դատական նիստերին, եւ ես դա ձեր ուշադրությանն եմ ուզում հրավիրել, հայտարարության տեսքով եմ ասում, այո, որովհետեւ իրենք չեն կարողանում, որովհետեւ իրենց ծառայությունը կապված է ստիպված, ոչ թե մեղադրում եմ, այլ գնահատական եմ տալիս, ստիպված կապված է լինում այլ դեպքերի եւ միջադեպների հետ։ Մարդկանց հանում են իրենց ծառայությունից վստահաբար, եւ իրենք չեն կարողանում իրենց առաջին պարտականությունը, առաջնահերթությունը կատարել։ Վկան այսօր Իգոր Սարգսյանի եւ Կարո Օկումիշյանի բացակայությունը։ Ես չեմ կարծում, որ այսպիսի կարևոր դատական նիստին կարող են իրենք բացակա լինել իրենց կամքով։ Ուրեմն խաթարված է համակարգը, որ չեն կարողացել մարդկանց ներկայությունը ապահովել։ Ինչու է խաթարված, որովհետև իրենք կատարում են այլ պարտականություններ իմ գնահատմամբ։ Հուսամ չեմ սխալվում այս հարցում։ Եվ ինչ պարտականություն են կատարում, հավանաբար իրենց զորահավաքագրել են, գնալու Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, այդ խայտառակ միջադեպին մասնակից լինելու, միգուցե կարգ պահպանելու եւ այլն տեսքով, բայց դրանից տուժում է մեր դատական ընթացքը։ Ես խնդրում եմ ձեզ, որպեսզի այսուհետ այս միջադեպերը այստեղ չկրկնվեն։ Ինձ համար եւ մնացած բոլորի համար առաջնահերթությունը, որպեսզի այս դատական գործընթացը արագ ընթացակարգով շարունակվի եւ իր տրամաբանական ընթացքին հասնի։ Եվ այո, մեր շահագրգռվածությունն է դա։ Ես ամեն օր սպասում եմ այդ այսպես կոչված ապացույց չապացույցներին ներկայացմանը եւ ամեն օր սպասում եմ տեսնելու այն մարդկանց դեմքերը, ովքեր պիտի կարողանան մեր աչքերին նայելով ասել, որ այս ամենը, այս ֆարսը իր իրականության մեջ այդպիսին էր։ Եվ հետևաբար առիթից օգտվելով, քանի որ հայտարարում եք նաև, որ դատական գործընթացը կամ նիստը հետաձգվում է, ուզում եմ մեր ուզում եմ Պատվարժան դատարան, քրեական դատավարության օրենսգիրքը չի արգելում, որպեսզի նկարահանում իրականացվի։